կազմի արվեստավորման պրոցեսից եղան գրառումներ, դժգոհություններ, որ շատ գրագիտության տեսանկյունից ճիշտ չէ կազմակերպված հարցերը եւ այլ ժամանակի առումով այդքան հարցի պատասխանները խնդիրներ էր առաջացնում։ Ի վերջո կարգավորվել են այդ խնդիրները թե ոչ, ինչ տոկոսն է հաղթահարել արվեստավորման շեմը, այսինքն քանի տոկոսը արդեն հույս կունենա աշխատավարձի բարձրացման, եւ երկրորդ հարցը էր կապված պատասխանման հետ, որոշակի ակնհայտ ուսուցչական կազմի մեջ դժգոհություններ կան, որ պատասխան են աշխատանքից դուրս, բայց պարտադրանքին չդրվել։ Վերջից կան, յուրաքանչյուր մարդ ազատ է որոշում կայացնելու, թող յուրաքանչյուրը իր որոշումը կայացնի, հարցի մասին քիչ առաջ առողջապահության նախարարը շատ հստակ եւ մանրամասն տվեց տեղեկատվություն, եթե այսքանից հետո մարդիկ առաջարկված տարբերակներից ոչ մեկը իրենց համար ընդունելի չէ, ապա դա չափահաս մարդիկ են կարող են կայացնել յուրաքանչյուրը իր որոշումը, այդտեղ ես ավելացնելու ոչինչ չունեմ, առաջին մասով այո, ատեստավորման կամավոր ատեստավորման գործընթացը ավարտվել է եւ գիտեք ինչ, ես տեղյակ եմ, որ այո, որոշ լսարաններում եղել են որոշակի հարցեր, բայց որոշ լսարաններում ընդհանրապես որևէ խնդիր չի եղել, առաջին անգամն է, ընդհանուր առմամբ հաջողված է, ընդհանուր առմամբ, իհարկե կան որոշակի պահեր, որ հետագայում ավելի կկատարելագործվի, պետք է մենք հասկանանք, որ ցանկացած պրոցես, նոր պրոցես, մասսայական պրոցես չի կարող լինել իդեալական, կլինեն որոշակի միգուցե պահեր, որ արժեր ավելի լավ կազմակերպել կամ այլ կերպ կազմակերպել, բայց ընդհանուր առմամբ կրկնում եմ, հաջողված է փորձը, իհարկե բավականին հետաքրքիր պահեր էլ կան եւ ուսուցիչների կազմում եղել են իհարկե որոշ անսպասելի դեպքեր, որ չեն կարծի, որ ուսուցիչները կարող էին նման արդյունք դրսևորել, հիմա ես չեմ ուզում կոնկրետ խոսել, ինչպես տարօրինակ առումով, լավ ու վատ բառերը չօգտագործեմ, շատ տարօրինակ դեպքեր ենք նկատել, իհարկե դրանք բավականին քիչ են, բայց մտածելու տեղ են տալիս, չէի ցանկանա հիմա անդրադառնալ դրանց, թվային տեսքով, եթե դուք տվյալներ եք ուզում, խնդրում եմ դիմեք նախարարություն, մենք ձեզ մանրակրկիտ տեղեկատվություն կտանք, այս պահին թվեր չհնչեցնեմ։ Խոսնակը հայտարարել են, որ պարգևավճարներ ստացել են բոլոր պետական գերատեսչությունները։ Ուզում եմ հարցնել ձեր գերատեսչությունը ստացել է պարգևավճար եւ այդ քննադատություններ եղան, որ արդյոք պարգևավճարները ստացվել են նաեւ մանկավարժները։ Ուրեմն պարգևավճարների մասին մեր նախարարությունը ուրեմն մինչև սեպտեմբեր 21-ը եւ սեպտեմբեր 21-ից հետո նույն ռեժիմի մեջ է եղել, որևիցե նորույթ պարգևավճարների համակարգում կապված սեպտեմբեր 21-ի հետ մեր նախարարությունում չի արվել։ Ոչ, խնդրում եմ, ինչպիսին հարցը տվեցիք, այնպես էլ ես պատասխանեցի, ստանում են նույն ռեժիմով, ինչ ռեժիմով, որ ստացել ենք։ Ոչ, մենք չենք կարող միշտ բոլորը ստանալ, բոլոր աշխատակիցները ստանալ։ Հիմա դուք իմ մասով եք ասում, նույն կերպ ինչպես մինչև այդ։ Բայց ես խնդրում եմ գրավոր դիմեք պատասխանեմ, ինչ եք կարծում, ստացել եմ, թե չեմ ստացել։ Նախ դա պարգևավճար մի անվանեք, դա հավելավճար է։ Չէ, լրավճար, հավելավճար, պարգևավճարը
մեր կողմից։ Մենք չենք ստացել, ասում եմ, լրացուցիչ հավելավճար, ոչ, չեն ստացել լրացուցիչ, ուրիշ, այնպես ինչպես եղել է, կրկնում եմ, եղել է, որ ստացել են, եղել է, որ չեն ստացել։ Այս հարցը, խնդրում եմ, մի շահարկեք, մի զարմացեք, լրավճար ստանալու, հավելավճար ստանալու թեմա մի զարմացեք, մի մանիպուլացրեք։ Կներեք, էլի դուք հարց ունեք, ասեք։ Չէ, մի րոպե, հարց ունենք։ Ամեն անգամ ուզում եք ասել, որ արևը ծագում է եւ մայր է մտնում։ Ամեն օր ասում եք դա, ամեն օր զարմանում եք, որ արևը դուրս է գալիս եւ մայր է մտնում։ Հայտնի փիլիսոփան։ Լսեք, միգուցե ես չգիտեմ իրենց խնայողությունների հաշվին, եթե կարող է, ես այդ մակարդակի հարաբերություններ չի, բայց եթե օրինակ բուհերը մանկավարժ ասելով մենք բուհերն ենք, չէ՞, ասում միգուցե ինչ-որ բուհ իր դասախոսներին տվել է հավելավճար փառք ու պատիվ։ Ինչու՞մն է հարցը։ Շատ հաճելի կլինի, որ միջոցները այնքան լինեն, որ բոլոր աշխատակիցներին տան հավելավճար, լրավճար, այնքան, որ բոլորը բավարարվածության զգացում ունենան բուհերի մասով։ Խնդրեմ, նրանք ինքնուրույն ինքնավար կառույցներ են, եթե ունեն դրամական միջոցներ եւ որոշում են նման քայլ անել, միայն կարելի է ողջունել։ Ես խնդրում եմ ազգային ժողովի խոսնակ պարոն Ալեն Սիմոնյանի ասածը ընդունեք ի գիտություն եւ շարժեք առաջ։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Հստակեցրեք հարցը պարոն Ալեն Սիմոնյանի մոտ, ինքը ձեզ շատ հստակ մանրամասը կասի։ Ես ձեզ պատասխանում եմ երկրորդ անգամ հստակ, հատուկ որոշումով լրացուցիչ հավելավճար եւ այլն չի եղել։ Կրկնում եմ, դուք մանկավարժ ասելով միայն ի նկատի ունեք հանրակրթություն եւ ավագ դպրոց։ Չէ, բայց պահից կախված մանկավարժ բառի իմաստը պահից կախված չի փոխվում։ Մանկավարժը։ Դրա համար, հարգելի լրագրողներ, աշխատեք հարցը ձևակերպել հստակ, դուք ակնկալում եք հստակ պատասխաններ, ոչ հստակ ձևակերպված հարցերի։ Կրկնում եմ, եթե պրոֆեսորադասախոսական կազմը որևէ բուհի կլինի պետական, կլինի մասնավոր, իր ղեկավարությամբ որոշմամբ ստացել է, մենք տեղյակ չենք, մեզանից չեն հարցնում։ Դպրոցները ոչ հատուկ որոշմամբ չի եղել նման բան։ Պարոն Թումանյան, դուք նշում եք, որ մայիսի 21-ի արդիվ հատուկ որոշմամբ կրթության նախարարությունը չի ստացել լրավճար։ Խնդրում եմ ասել, ոչ հատուկ որոշմամբ ամեն ամսյա լրավճարները աշխատավարձի քանի տոկոս են կազմում։ Դուք տվեք չպատասխանել այդ հարցին, հարցում արեք կպատասխանեմ սահմանված կարգով։ Որտեղ ես կարող եմ ուղղակի թիվը խառնեմ, ես հաշվապահական եւ այլ հարցերի դիմեք սահմանված կարգով, դիմեք ուրեմն սահմանված կարգով հստակ պատասխան կստանաք։ Եվ ընդհանրապես կարծում եմ այդ հարցը այնքան պարզ է, բոլորն էլ գիտեն, ուղղակի ամեն անգամ բարձրաձայնելով երևի որոշակի միտում ունեք, խնդրում մեկ անգամ պաշտոնապես հարց տվեք եւ այդ պաշտոնապես տրված հարցի պատասխանը հանրայնացրեք, որպեսզի այդ հարցը փակվի։ Ու ամեն անգամ պետք չի զարմանալ այն բանից, որ տեղի է ունենում ամեն օր, ինչպես արևը ծագում եւ մայր է մտնում։ Մենք չենք զարմանում, 80,000
80,000 դրամ ստացող ուսուցիչը ուրեմն հարյուրավոր ուսուցիչներ դիմել են կամավոր ատեստավորման, որպեսզի 80,000-ը դառնա ենթադրենք 120,000, 120,000-ից հետո տարբեր ուրեմն կրեդիտների ձեռքբերման պարագայում դառնա, չգիտեմ, 150,000, 200,000 եւ այդպես շարունակ։ Պետք չի զարմանալ, որտեղ ոչ բոլոր ուսուցիչներն են ձեր ասած 80,000-ը ստանում։ Կան ավելի քիչ ստացող եւ ավելի շատ ստացող, կախված է կատարած աշխատանքից, ավալից եւ որակից։ Ինչպես նաեւ ոչ միայն ուսուցիչները, նաեւ լրագրողները։ Դուք էլ կարծում եմ ոչ բոլորը եք նույնչափ աշխատավարձ ստանում, կախված ձեր կատարած, կախված ձեր սենսացիոն նյութերից, դուք կարող եք մեկ նյութ ստեղծեք եւ զարմանալի ձևով ստանաք, ենթադրում եմ, բայց չեմ զարմանա, որ իմանամ ստանաք ավելի շատ գումար, քան ուսուցիչը մեկ տարվա ընթացքում։ Կարա լինի։ Դե խորհեք, հիմա ուսուցիչը մեկ տարվա ընթացքում, այո, ցավոք սրտի, հնարավոր է այնքան գումար չստանա, քան ասենք մեկ լրագրող, մեկ նյութի համար։ Ընդ որում կարևոր չի, այդ նյութը արդարացի օբյեկտիվ է, թե ճիշտ հակառակը։ Իսկ ուսուցիչը ստեղծում է արդար արդյունք, ուսուցիչը քրտնում է, ուսուցիչը սերունդ է դաստիարակում։ Այո, ցավոք սրտի, դեռ ես էլ եմ համարում, որ ուսուցչական աշխատավարձը դեռևս այն մակարդակի չէ, որ ուսուցիչը իրեն բավարարված գա այդ մասով։ Շնորհակալ եմ։